Ուկրաինայի եւ Մերձբալթյան երեք երկրների՝ Լիտվայի, Լատվիայի եւ Էստոնիայի արտգործնախարարները այսօր համատեղ ասուլիսում դատապարտել են Ռուսաստանի գործողությունները Ուկրաինայի սահմանի մոտ ռուսական զորքերի կուտակումները եւ Մոսկվային կոչ են արել թուլացնել լարվածությունը տարածաշրջանում ու վերադառնալ բանակցությունների։ Մերձբալթյան երկրների արտգործնախարարները ժամանել են Կիև համերաշխություն հայտնելով Ուկրաինային։ Сьогодні в 4 ми можемо твердо заявити, що ми засуджуємо загострення Росією безпекової ситуації. Այսօր մենք 4-ով հայտարարում ենք, որ դատապարտում ենք Ռուսաստանի կողմից իրավիճակի սրացումը, Մոսկվայի գործողություններն ու հայտարարությունները, որոնք ուղղված են ռազմական լարվածության սրացմանը եւ ռուս-ուկրաինական հակամարտության կարգավորման դիվանագիտական ջանքերի խարխլմանը։ Արտգործնախարարների համդիպանը ասել է Ուկրաինայի արտաքին գործերի նախարարը։ Նա Մերձբալթյան գործընկերներին, որպես Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի անդամների, խնդրել է այդ կազմակերպությունների առաջ բարձրացնել Ուկրաինային գործնական աջակցություն ցուցաբերելու հարցը։ Կուլևան հայտարարել է, որ Ռուսաստանը Ուկրաինային ակնհայտորեն վախեցնում է պատերազմով, սպառնում է վերացնել ուկրաինական պետականությունը։ Світ на стороні України та міжнародного права. І це один з елементів стримання Росії від безрозсудних дій. Աշխարհը եւ միջազգային օրենքը Ուկրաինայի կողմն են եւ դա Ռուսաստանին անմիտ գործողությունների զսպող տարերից մեկն է, ասել է Դիմիտրի Կուլևան։ Լատվիայի արտգործնախարար Էդգարս Ռինկևիչը հավաստիացրել է, որ Ուկրաինային մենակ չեն թողնի. That Ukraine is not alone, that Ukraine has friends and partners. Ուկրաինան միայնակ չէ, Ուկրաինան բարեկամներ եւ գործընկերներ ունի, ասել է Ռինկևիչը, հավաստիացնելով, որ պատրաստվում են միջազգային կազմակերպություններում քննարկել իրավիճակը եւ նրա խոսքերով միայն մեկ կողմ կա, որը պետք է գնա լարվածության թուլացմանը եւ դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Only one side that really needs to de-escalate and this is the Russian Federation. Նախորդին Ուկրաինայի հարցով հերախոսադրույց են ունեցել ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը եւ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը։ Նրանք նշել են, որ Ուկրաինայի սահմանի մոտ ռուսական զորքերի կրճատումը կնպաստի լարվածության թուլացմանը տարածաշրջանում։ Գերմանիայի կառավարության մամուլի խոսնակ Շտեֆեն Զայբերտի փոխանցման Բայդենը եւ Մերկելը գտնում են, որ անհրաժեշտ է Ռուսաստանից պահանջել կրճատել զորքերի վերջին կուտակումները իրավիճակի սրացումը թուլացնելու համար։ Բայդենի եւ Մերկելի հեռախոսադրույցը հաջորդել էր ՆԱՏՕ-ի անդամ երկրների արտգործնախարարների եւ պաշտպանության նախարարների տեսակոնֆերանսին, որի ընթացքում քննարկվել էր նաեւ Ուկրաինայի իրավիճակը։ Allies fully support Ukraine's sovereignty and territorial integrity. And we call on Russia to de-escalate immediately, stop its pattern of aggressive provocations and respect its international commitments. Դաշինքը ամբողջովին աջակցում է Ուկրաինայի ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը եւ մենք Ռուսաստանին կոչ ենք անում անհապաղ թուլացնել լարվածությունը, դադարեցնել ագրեսիվ սադրանքները եւ հարգել իր միջազգային պարտավորությունները, ասել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Նա նշել է, որ 2014-ին Ղրիմը բռնակցելուց հետո սա ռուսական զորքերի ամենախոշոր կուտակումներն են։ ԱՄՆ-ի պաշտպանության նախարար Լոյդ Օստինը ասել է, թե մտահոգված են ռուսական զորքերի կուտակումների կապակցությամբ, շարունակում են մոտիկից հետևել իրավիճակին։ We continue to monitor very closely the activity there and we continue to consult with our partners. Լոյդ Օստինը ևս Ռուսաստանին կոչ է արել դադարեցնել սադրանքները եւ վերջին գործողությունների հետ կապված ավելի թափանցիկ լինել։ We call upon Russia to cease their provocations and to be more transparent about this recent activity. Վերջին շրջանի տեսանյութերը, լուսանկարները եւ այլ տվյալներ ցույց են տալիս ռուսական բանակի ստորաբաժանումների լայն տեղաշարժ Ուկրաինայի սահմանի մոտ եւ բռնակցված Ղրիմում, ինչը մտահոգություններ է առաջացրել, որ Ռուսաստանը պատրաստվում է մտնել Ուկրաինա։ Ռուսաստանը Երևանից Սև ծովում զորավարժություններ է սկսել, դրանց մասնակցելու նպատակով Կասպի ծովից 15 փոքր տարողությամբ ռազմանավեր են տեղափոխվել Սև ծով։ Ուկրաինան Ղրիմի մոտ 3 զորավարժություններ է անցկացրել, որի սցենարով հետ են մղվել հակառակորդի, զրահատեխնիկայի եւ տանկերի գրոհները։
Այսօր Թուրքիայի արտգործնախարարությունը հայտնել է, որ ԱՄՆ-ն հետ է կանչել իր երկու ռազմանավերը Բոսֆորով Սև ծով մտնելու խնդրանքը.